Վանաձորից մոտ 10 կիլոմետր հեռու Լոռի Հանգստյան տան Հարակից անտառում դարձյալ անտառահատներ էին աշխատում, ապօրինի անտառահատումներ էին անում, 3-4 կիլոմետր խորության վրա առանց պետհամարանիշի ամենագնաց բեռնատարներ կային, տարածքում անտառապահ չէր երևում։ Վահե Վարդումյանը դեռ 1 շաբաթ առաջ ընկերների հետ արշավի է եկել Վահագնաձոր։ Անտառով բարձրանալու ճանապարհին անընդհատ լսել են սղոցի ձայնն ու փորձել լուսանկարել ծառահատներին։ Արշավախումբը ծառահատներից նրանք էլ լուսանկարողների նկատմամբ անտարբեր չեն եղել։ Դե մոտեցան, ասեցին ինչ էր նկարում, ասացի բնությունը, բա մեզ նկարել ես, ասեցի չէ, դա ասեմ ցույց տու որ չես նկարել։ Սացի իմ կադրերն են էլի, ես պարտավոր չեմ ցույց տալու։ Պետ համարանիշ չուներ, սև գույնի ուռալ էր, սև գույնի ներկած։ Էս մեր տարածքնա մենք ստե գործ ենք անում, դու եկել նկարում ես։ Ինչ գործ բացահայտեցիք։ Դե անտառ են կդրում, այտենց իրանց հացն են վաստակում, էլ իրանց ասելով ուրիշ գործ չկա անելու, էսա իրանց հացը, էսա։ Վերջ իրանք արդեն ագրեսիվ մի քիչ իրանք դրսևորեցին բան, ասին ինչ կա, տեղ ցույց տուր։ Վերջը այտենց ահագին երկար խոսալուց հետո վերջը համաձայնվեցի, այտենց նայեցինք այն կադրեր, որտեղ իրանց ավտոներ դուրս եկել, մեկ այդ հատած ծառերը, դրանք ջնջեցին։ Գուգարքի անտարտնտեսությունում այս մասին տեղյակ չէին, անտարտնտեսության պետը հաստատեց, որ ծառահատումը անօրինական է։ Այս տարածքում անտարտնտեսության կողմից հատկացված հատատեղ չկա, հատատեղերում սովորաբար ծառերը համարակալվում են, նշումը կատարվում է ծառերի բների վրա, կտրված ծառերի կոճղերին որևէ նշում չկար։ Այդ վայրում հատատեղ չկա, ամենայն հավանականությամբ դա անօրինական կատարված գործողություններ է, որը հիմա ձերահաշանգը հիմք ընդունելով հաստացի կոչվել արդեն ես տեսած եմ կամերայի մեջ, հիմա մասնագիտական հանձնաժողովը գնա տեղում, կֆիքսի ուրեմն կոչվելի չափը, կտրված ծառերի քանակը, ցավոք ստի ինֆորմացիան մի փոքր ուշացած, թե հենց այդ պահին կարելի էր մեքենային գուգարքի ոստիկանության ուժերով համատեղ ուրեմն մոտենալ, նրանց բերման ենթարկել, ակտավորել,